Հարգելի պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացնում եմ պետական գույքի մասնավորեցման 2017-2020 թվականների ծրագրի մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագծին հավանություն տալու կառավարության որոշման նախագիծը, որով առաջարկում ենք հավաքական թիմերի մարզական կենտրոնին հատկացված տարածքը, որը ներկայումս ներառված է այս մասնավորեցման ենթակա գույքի ցանկում, հանել այս գույքի ցանկից և հանձնել կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը այն հավաքական թիմերի մարզումներին ծառայեցնելու նպատակով։ Պետք է ասեմ, որ մարզահամալիրը բավականին մեծ հնարավորություններ է ընձեռում, ունի ննջարանային մասնաշենք, նախատեսված շուրջ 60 հոգու համար ունի 2 մարզադահլիճ, յուրաքանչյուրը 1600 քառակուսի մետր ընդվորում, դահլիճներից մեկի բարձրությունը 9 մետր է, ինչը հնարավորություն է տալիս նաև այստեղ իրականացնել ամենատարբեր սպորտաձևերի մարզումներ և նաև մրցաշարեր, և կարող է միջազգային չափորոշիչներին համապատասխան ենթակառուցվածք դառնալ սպորտային միջոցառումների ու հավաքների համար, և այստեղ կարող են կազմակերպել թե խաղային մարզաձևերի, թե նաև մենապայքարային մարզաձևերի պարապմունքներն ու հավաքները։ Ընդ որում ասեմ, որ մենք այս պահին մեր հավաքական թիմերի հավաքների համար ընդհանրապես 2 հնարավորություն ունենք երկրում, դա Ծաղկաձորի մարզական բազան է և Օլիմպավանն է, որոնք երկուսն էլ ունեն սահմանափակ հնարավորություններ, և այդ իմաստով հաշվի առնելով սպորտի քաղաքականությամբ մեր այն ակտիվությունը, որ ունենք, թե միջազգային մրցաշարերի կազմակերպման և հյուրընկալման, և թե նաև մեր հավաքականների տարբեր ուղություններով գրանցած արդյունքների մասով, իսկ գիտեք, որ նախորդ տարի ռեկորդային թվով մեդալներ ենք ունեցել, 307 մեդալ, այս պահին 135 ունենք արդեն 10 մարզաձևերից, սա նշանակում է, որ այս տեմպը պահանջում է նոր ենթակառուցվածքներ, մենք այս պահին 12 մարզադպրոց և մարզական համալիր կառուցելու, վերակառուցելու գործընթացում են գտնվում, և նման ենթակառուցվածք ունենալն էլ թույլ կտա ամրապնդել և ամբողջական ուրեմն մոտեցում ձևավորել մեր հավաքականների պատրաստման և այնուհետև լավ արդյունքների գրանցման համար։ Այս տարածքը գտնվում է Երևանի Ծիծեռնակաբերդի խճուղի 5 հասցեում, և այս գործընթացը իրականացնելուց հետո նախատեսում ենք, որ կկարողանանք այստեղ ստեղծել արդիական և ամբողջությամբ միջազգային ստանդարտներին համապատասխանող պայմաններ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Անդրեսյան, սա հիմա 100% պետական բաժնեմասը 100%-ով պետական է, այո, իսկ վերանորոգման աշխատանքներ։ Մենք ունենք նախնական հաշվարկներ, պարոն Գրիգորյան, նաև հետագա աշխատանքների մասով, թե ինչ կպահանջվի, որպեսզի բերենք դա պատշաճ տեսքի, իհարկե դրանք նախնական հաշվարկներ են, բայց ներկայացված են կառավարության որոշման նախագծի հիմնավորման մեջ, և զուգահեռաբար այս պրոցեսը տանելով մենք էլ այդ աշխատանքները կկազմակերպենք։ Շատ լավ, խնդրեմ, հարգելի գործընկերներ, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, ես ուղղակի ուզում էի ասել, որ այդ հաշվարկների հետ կապված, թեև համաձայն լինելով այս որոշման ընդունմանը, այդ քանի որ միջոցները բյուջետավորված չեն, մենք պետք է դրա ֆինանսավորմանը անդրադառնանք արդեն հետագա փուլերում, բյուջետային ցիկլում, ներառելով մեր միջնաժամկետ և բյուջետային փաստաթղթերում, այսինքն այդ ֆինանսավորման հարցը կլուծվի արդեն հետագա փուլերում։ Շնորհակալություն։ Շատ լավ, պարոն նախարար, իսկ Տիկին Անդրեսյան, իսկ վերջնաժամկետը երբ է, որ մենք պետք է նորոգված ունենանք այդ համալիրը։ Դե, իհարկե, այստեղ մենք դեռևս պետք է այս օրենքի փոփոխությունը ազգային ժողով տանենք, և դա կպահանջի որոշ ժամանակ օրենքի փոփոխությունը իրականացնելը, և արդեն դրանից հետո միայն կկարողանան գործողություններ իրականացնել։ Ցանկալի կլիներ, քանի որ մենք այժմ պլանավորում ենք դիմել մի քանի խոշոր մրցաշարեր անցկացնելու Հայաստանում, ինչպես օրինակ ծանրամարտի աշխարհի առաջնությունն է, ցանկալի կլիներ, որպեսզի այս ենթակառուցվածքը պատրաստ լիներ միջև դա, այսինքն 1-2 տարվա ընթացքում բերեինք այն տեսքի, որ կարողանար արդեն ամբողջությամբ օգտագործվել։
Tikin Andersen, zete menk et yentakarrutsvatsk'e i vercho berenk en teski kam en vichaki, vor duk akankalum ek, heto dra spasarkman tsakhsere ov a irakanasnelu. Ես կարծում եմ, պան Գրիգորյան, մենք այդ թեման քննարկել ենք եւ այստեղ կարծում ենք, որ այդ ենթակառուցվածքը կարող է նաեւ որոշակի եկամուտ բերել եւ որոշակիորեն գեներացնել են միջոցները, որոնք նաեւ կուխեն պահպանման ծախսերին եւ սա նաեւ բերելու է մեր կողմից ուսումնամարզական հավաքների համար տրամադրվող գումարների որոշակի խնայողության, որտեւ այս պահին մենք ֆեդերացիաներին աջակցում ենք այդ ուսումնամարզական հավաքները կազմակերպելու ոչ պետական որոշակի տարածքներում, որտեղ հավելյալ վճարումներ են կանում, նաև այդ գործընթացի համար այստեղ մի հնարավորությունը, որ ստեղծվում է այդ գումարների մի մասը խնայելն է, այսինքն այն հատվածը, որ մենք ուղղակի տալիս էինք այդ տարածքների օգտագործման նպատակով, եւ երկրորդը այն բոլոր ժամանակահատվածներում, երբ որ հավաքականները այստեղ չեն անցկացնի իրենց մարզումները, այդ ենթակառուցվածքը կարող է օգտագործվել տարբեր մրցաշարերի կազմակերպման, վարձակալության տրվել տարբեր ուրեմն նպատակներով եւ գեներացնել նաեւ սեփական եկամուտներ, այսինքն դա բավականին այդպես լուրջ բան է դառնում նաեւ ֆինանսական տեսանկյունից։ Այս բաժնետ իրական ընկերությունը ինքը կլինի գույքի կառավարիչ, թե բովանդակության կառավարիչն էլ է ինքը լինելու, այսինքն ինքը մենք պրոֆիլային եկամուտ ենք ակնկալում, թե ոչ պրոֆիլային։ Ես կարծում եմ, որ հասկանանք իր ոչ միայն ծախսերի մասը սպասվելիք, այլ նաև հետագա իր գոյության, որպեսզի չստացվի, որ մասնավորեցման ցանկից հանեցինք, հետո ինչ-որ ժամանակից էլ ստիպված լինենք արդեն վերանորոգված հետ մտցնենք ցանկ ու մասնավորեցնենք։ Ձեր հարցը ամբողջությամբ պարզ է, չէ, բնականաբար այն մոդելով պիտի գնանք, որ եւ մենք ընդհանրապես աշխատում ենք հիմա նաեւ ավելի գլոբալ եւ սպորտի ռազմավարության շրջանակներում, որ առաջիկայում քննարկելու ենք, դա առանձին ուղղություն է, նաեւ այդ ենթակառուցվածքների կառավարման եւ դրանց եկամուտների նաեւ գեներացման մոդելները մշակելու, նաեւ մասնավորի հետ համագործակցության ճանապարհները գտնելու այդ ուղղությամբ ես կարծում եմ, որ սա էլ նույն տրամաբանության մեջ պիտի գործի, այսինքն չդառնա, ինչպես հասկացա, բեռ հետագայում պետության համար։ Տիկին Անդրեսյան, ես կարծում եմ, որ ամեն օր կամ ժամանակը բերելու է նրան, որ այնուամենայնիվ ջիմ կոչվածների մշակույթը տարածվի, եւ ինչքան շուտ մենք ենթակառուցվածքները կոնսոլիդացնենք, անջատենք ու սարքենք տնտեսավարողներ դասական, այդքան այս տիպի խնդիրները շատ ավելի ջուրին կլուծվի իմ կարծիքով։ Եվ դա վերաբերելի է ոչ միայն տվյալ գույքին, այլ ընդհանրապես։ Ես կարծում եմ, սա ընդամենը կարծիք է, որ ենթակառուցվածքները, որոնք պրոֆիլային են սպորտի տեսանկյունից, ինչ-որ պահի պետք է նաև պրոֆիլային լինեն քաղաքացիների համար ու մատչելի լինեն, որպեսզի իրենք կարողանան սիրողական սպորտով զբաղվել, ենթադրենք ամեն օր կամ իրենց համար հարմար ժամանակացույցով։ Լավ, ամեն դեպքում վերադառնալով հարցին, հարգելի գործընկերներ, խնդրում եմ, եթե կան այլ կարծիքներ կամ առաջարկություններ, չկան, առաջարկում եմ հաստատել որոշումը, ովքեր են դեմ, դեմ չկա, կայացրեցինք որոշումը։